Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Քաղաքապետի խորհրդական Արեանին մշակույթի եւ տուրիզմի շինարարության բարեկարգման կոմունալ տնտեսության լրատվության վարչություններին հսկողական 168 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ սույն թվականի ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառումները պատշաճ մակարդակով կազմակերպելու համար եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, ապրիլի 12-ին Երևանի քաղաքապետի կողմից ստորագրված որոշման մեջ ներառված են նախապատրաստական բոլոր միջոցառումները, որոնք պետք է իրականացվեն Ձեռնագավերթի հուշահամալիրում, շամքետները եւ հանրարականի հասցեատերերը։ Բոլոր պատասխանատուների մասնակցությամբ կայացել է նախորդ շաբաթ խորհրդակցություն Ձեռնագավերթի հուշահամալիրում, ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրինության ներկայացների մասնակցությամբ տրվել են բոլոր հանրարականները շինարարության բարեկարգման մասով, կանաչապատման, արտաքին լուսավորություն, ձևավորում, մշակույթ, արդեն իսկ բոլոր մատակարար կազմակերպություններին ձեր կողմից ուղարկվել են նամակներ ջրամատակարարման, էլեկտրամատակարարման, գազամատակարարման անխափան ընթացքը ապահովելու համար։ Առևտրի վարչությունը հստակեցրել է իր կանոնները, նախորդ տարվապես բացառապես ծաղկի առևտուրը կիրականացվի Հալաբյան Լենինգրադյան փողոցների հատումն ապահովող ստորգետնյա հանգույցում և Հալաբյան փողոցի վրա։ Այլտեղ կատեգորիկ արգելվում է ծաղկի վաճառքը և դրա ձեռքբերումը ապրիլի 24-ին։ Նախապատրաստական բոլոր աշխատանքների վերջնաժամկետը սահմանված ապրիլի 23-24-00-ին ջահերով երթից հետո նորից մաքրություն և վերջնական կանաչապատման հարդարման աշխատանքները։ Պարոն քաղաքապետ, խնդրեի նաև ձեր հանձնարարական այս պահից ոստիկանությանը ապրիլի 22-ին ընդեղ տեղադրվում են գույք, որը ունի պահպանման կարիք, որովհետև տեղի ոստիկանության պատասխանատվության տարածքը շատ սահմանափակ է, ամբողջ այդ հատվածի համար պետք է սահմանվի հերթապահություն գույքը չվնասելու, չգողանալու համար։ Վիոլաջուր ընկերության վերջին նախապատրաստական աշխատանքը կավարտվի ապրիլի 23-ի առավոտյան։ Բոլոր հանրարականները զգողության տակ են, տրանսպորտի վարչությունն արդեն ունի իր սխեման, Բրազիլիայի հրապարակում բնակչության տեղափոխումը և հետ դարձը ապահովելու համար, մետրոպոլիտոնը ձեր որոշմամբ ունի իր սահմանային ժամկետը արդեն այդ օրը մինչև ժամը 1:00-ն աշխատանքի երկարացում։ Աշխատանքները հսկողության տակ են, պարոն քաղաքապետ, վստահեցնում եմ ձեզ, որ քաղաքապետանի կողմից կազմակերպելիք նախապատրաստական բոլոր աշխատանքները հավուր պատշաճի պատրաստ կիրականացվեն 23-24-00-ի դրությամբ, իսկ 24-ի ամբողջ օրը ԵԱՍՄ-ն իրականացնելու է սխեմայով շուրջօրյա աշխատանք և հերթապահություն։